Ողջունում եմ ձեզ, սիրելի եղբայրներ, քույրեր, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Կրկին այսօր 5 շաբթի է մեզ մոտ, եւ մենք սկսում ենք Աստվածաշնչյան սերտողությունը։ Բոլորիդ բարի գալուստ եմ ասում Տիրոջ անունով, սիրելիներս, ուրախ եմ ձեզ յուրաքանչյուրիդ ողջունելու ուղիղ եթերում։ Մենք շարունակում ենք Աստծո խոսքի սերտողությունը, շարունակում ենք Աստծո գանձարանից հայտնաբերել եւ դուրս բերել գանձեր, որոնք որ մեր հոգեվոր կյանքի արժեքները ավելի կբարձրացնեն։ Եվ սիրելիներս, այս ուսուցումները վստահ եմ, որ յուրաքանչյուրիս համար մի նոր փորձառություն է, մի նոր աստվածաճանաչողություն է մեզ բերում տալիս եւ մենք պատրաստ պետք է լինենք Տիրոջ օրհնությունները վայելենք։ Եկեք աղոթենք միասին եւ սկսենք, որտեղ ժամանակը չենք ուզում իզուր անցնի, չենք ուզում երկարեցնենք, ավելի արդյունավետ օգտագործենք սիրելիներ։ Երկրային Հայր, շնորհակալ ենք քեզ քո մեծ սիրո համար, փառք ենք տալիս քեզ։ Դու սքանչելի Աստված ես, դու մեր Տերն ես, մեր Փրկիչն ես եւ մենք սիրում ենք քեզ։ Աղոթում ենք, որ խոսես մեզ սրտերի հետ, Տեր։ Եվ այն ամեն ճշմարտությունները, որոնք որ քո Աստվածաշնչից մեզ կուզես փոխանցել, թող որ դրանք դառնան մեր կյանքի ուղեցույցը, մեր կյանքի ճանապարհորդի, մեր ճամփորդության ընկերը։ Թող որ Տեր քո սուրբ խոսքը մեր մեջ բնակվի առատորեն եւ մենք կարողանանք հաղթենք թշնամուն։ Շնորհակալություն քեզ, որ մեզնից առաջ մարդիկ են եղել, որ ապրել են քո առաջ եւ որոշների կյանքը մեզ օրհնություն է, որոշների կյանքը զգուշացում։ Շնորհակալություն քեզ, Տեր։ Փառք ենք տալիս եւ մեծարում ենք սուրբ եւ սքանչելի անունդ։ Հիմա աղոթում եմ, օրհնիր մեր 1 ժամը, որ պիտի ունենանք։ Այս 1 ժամը, ինչպես Տեր դու ասեցիր, այդպես 1 ժամ էլ չկարողացաք արթուն մնալ, դուր որ այս 1 ժամը արթուն մնանք քեզ հետ, Տեր։ Եվ կարողանանք քո խոսքը սովորենք եւ ոչ միայն մենք մեր անձի մեջ կիրառենք, այլ նաեւ ուրիշների կյանքի մեջ փոխանցենք, Հայր։ Շնորհակալություն, պատիվ եւ մեծարան քեզ, Հայր։ Թող փառավորվի անունդ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հիասքանչ անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջ, սիրելիներ, բարի գալուստ բոլորիդ, յուրաքանչյուրիդ, Տերը թող օրհնի առատապես։ Մենք պիտի Աստծո խոսքի մասը պիտի անցնենք հիմա եւ շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր որ միանում եք, ովքեր որ կոմենտներ եք գրում, բոլոր նրանք, ովքեր որ ինչ որ կերպ աջակցում են, վերջապես միասին կարողանում ենք այս հրաշալի օրհնությունը վայելել։ Կխնդրեմ, որ փոխանցեք, եթե ուզում եք ձեր Facebook-ի պրոֆիլի վրա կարող եք share անել եւ բոլորը թող տեսնեն եւ իսկապես թող դա ոչ միայն ձեր, այլ ուրիշների համար էլ օրհնություն լինի։ Սիրում եմ ձեզ սրտանց Տիրոջ անունով, եթե որևէ բան այնպես չէ, խնդրեմ մեզ նշան տվեք։ Շնորհակալ եմ Տիրոջը եւ մեր սիրելի Գրիգոր եղբայրը այսօր ինձ հետ է, գիտեք որ ամբողջ տեխնիկական մասը ինքն է ապահովում։ Շնորհակալ եմ Գրիգոր ջան, Տերը քեզ օրհնի։ Մենք դեռ շատ գործ ունենք իրար հետ անելու։ Շատ բարի։ Անցնենք Աստծո խոսքի ուսումնասիրությանը, սիրելիներ, ովքեր որ մեզ չեն հետևել մինչ այս, ուզում ձեզ հիշեցնել, որ մենք անցնում ենք Աբրահամի կյանքը, նրա պատմությունը, նրա կյանքը, նրա կենսագրությունը, ինչու՞ չէ նրա թերի կողմերը, տկար կողմերը եւ իհարկե շատ զորավոր կողմերը, եւ այս ամեն ինչի մեջ ուզում ենք հայտնաբերել մեր բաժին օրհնությունը, սիրելիներ, որտեղ բոլորս էլ նույն հավատքի ճամփորդության մեջ ենք եւ ուրիշի կյանքը կարող է մեզ օգնել, որ մենք ավելի արդյունավետ կյանք ապրենք Տիրոջ անունով։ Ուրեմն, այսօրվա նյութը Աբրահամի կյանքի պատմության շատ կարևոր, շատ խորհրդանշական ժամանակահատվածի մասին է, սիրելիներ։ Դուք ինչպես տեսնում եք արդեն, նյութի վերնագիրը, որ 10-րդ նյութն է, որ անցնում ենք Աբրահամի կյանքից, Աստվածային հյուրերը կամ հյուրը։ Գիտեք, բոլորս էլ մանավանդ մենք հայ ազգը հյուրասեր ժողովուրդ ենք, չէ՞։ Մեկին տեսնում ենք, ասում ենք մի կտոր հաց ուտենք իրար հետ, բայց չգնանք մեր տուն, մի հատ ուզում եմ քեզ պատիվ տամ, որ ասում են մի կտոր հաց, հասկանում ենք, որ այդ հացի հետ ինչ ասես կա, բացի այդ մի կտոր հացը։ Եվ սա Աստծո օրհնությունն է, սիրելիներ, լինել հյուրասեր, լինել ընկերասեր, ունենալ սիրտ, բացված սիրտ, որ յուրաքանչյուրին կարող ես ընդունել։ Բայց ցավոք ոչ բոլոր հյուրերն են, որ ցանկալի են։ Հասկանում եմ, որ կան հյուրեր, որոնք որ լավ կլինի չգան մեր տները, երբեմն են հյուրերն են, որոնք որ ավելի շատ չէ գալիս են տուն քանդելու, քան օգտակար լինելու։ Բայց փառք Աստծուն, որ այդպիսի մարդիկ մեր շրջապատում չկան եւ բոլոր հյուրերը մեզ համար ցանկալի են եւ օրհնաբեր։ Հիմա տեսնում եմ արդեն լայք գնաց, հա, հյուրեր կան, որ չեք սիրում, հա, ոչինչ, խնդիր չի։
աղոթենք, որ Աստված իր սիրելի հյուրերին մեզ ուղարկի, սիրելներ, եւ եթե մեկն էլ Հիսուսի կարիք ունի, թող գա մեր տները եւ կյանքը փոխվի։ Այսօր խոսելու ենք Աբրահամի կյանքի մի կարևոր էտապի մասին, որ Աստված իսկապես ուզում է մենք մեր կյանքի մեջ ունենանք։ Ուրեմն, Աստվածային հյուրը։ Եթե կարդանք Եբրայեցիների թուղթը 13-րդ գլուխ 2-րդ խոսքը, ինչպես տեսնում եք հիմա ձեր էկրաններին, Սուրբ Գիրքը ինչ է ասում, հյուրասիրությունը մի մոռացեք, որ նրանով ոմանք առանց իմանալու հրեշտակներին ընդունեցին։ Հետաքրքիր է, որ հյուրերը կարող են լինել նաև Աստծո հրեշտակները, զարմանալի է։ Դու չես տեսնի թևեր, դու չես տեսնի հատուկ էս լուսապսակ իրանց գլխի, դու չես տեսնի հատուկ սպիտակ հանդերձներ, չգիտեմ ինչ, կարող է տեսնես մի աղքատ ցնցոտիներով, կարիքավոր մեկին, բայց դա լինի մի առիթ, որ քո սրտիդ հյուրասեր կարգավիճակը ավելի բացահայտվի։ Գիտեք, որոշ մարդիկ մտածում են, հա, ոնց Հիսուսին չընդունեմ, բայլում ընդունեմ։ Հիսուսն ասում է շատ լավ, եթե ինձ ես ուզում ընդունես, ես տկարին ընդունի, ես մանկան ես, փոքրին ընդունի իմ անունով, այս ինչին ընդունի, սիրի իրան։ Մենք չէ ավելի հակված ենք, որ ասենք Տեր, մենք ամեն ինչը ուղիղ քեզ։ Տերն ասում է, չէ, եթե ուզում ես ինձ, երկրի վրա կան մարդիկ, որոնք իսկապես քո ճիշտ վերաբերմունքի կարիքը ունեն։ Տվյալ պարագայում, եթե հետ դառնանք սիրելիներ Եբրայեցիների թղթի այս հրաշալի խոսքին, 13-րդ գլուխ, 2-րդ խոսքին չի ասում, հյուրասիրությունը մի մոռացեք, նշանակում է, որ հնարավոր է մարդը ինչ անի, ոչ թե մտքից է գնում, այլ ինչ է անում, սրտում չկա, մոռանում է հյուրասեր լինելը, ոչ թե հյուրասիրություն անել, վայ, տեսար եկավ մի հատ կոֆե էլ չտվեցի, չէ, այս մասը չի, մարդկա ասում է, չէ, թող գա, բարևլուց թող գնա, բայց ինչ ենք տեսնում, Աստծո խոսքը մեզ սովորացնում է, նրանցից ոմանք կամ հյուրասիրությունով ոմանք առանց իմանալու ընդունեցին հրեշտակներ։ Հնարավոր է, որ քո տունը հրեշտակներ գան, հնարավոր է, որ քո դուռը ծեծեն մարդիկ, որոնք որ քեզանից մի բան կուզեն եւ քո ողորմած սիրտը կամ քո ճիշտ վերաբերմունքը դու կարիք ունես ցույց տալու։ Իհարկե գիտենք, որ զգուշ ենք, մանավանդ այն տեղերում, որտեղ որ մի քիչ ավելի վտանգավոր է դուռը բացել ինչ որ մեկի առաջ, ամեն դեպքում սիրելիներ, եկեք նայենք Աբրահամի կյանքում ինչ տեղի ունեցավ։ Ես ուզում եմ այս մասը կարդալ սիրելիներ ձեզ համար, Ծննդոց 18-րդ գլուխ, այստեղ չեմ դրել, որովհետև ինքը շատ, ուրեմն հաջորդ սլայդին Ծննդոցի փոխարեն Եբրայեցիներ եմ դրել, եսի կանցնենք շատ արագ, որ սխալ եմ դրել։ Ծննդոց 18-րդ գլուխ, մենք տեսնում ենք առաջի խոսքից մինչև 8-րդ խոսքը։ Ինչքան հրաշալի նկարագիր է տալիս այստեղ Աստվածաշունչը, եկեք նայենք միասին։ Տերը երևաց Աբրահամին Մամբրեի կաղնիների մեջ, երբ օրվա տաք ժամանակ նստած էր վրանի դռանը։ Նա իր աչքերը վեր բարձրացրեց եւ նայեց, ահա 3 մարդիկ կանգնել էին իր մոտ։ Երբ տեսավ վրանի մուտքի մոտից առաջ վազեց նրանց մոտ եւ մինչեւ գետինը խոնարհվեց եւ ասաց. Տեր, եթե շնորհ գտա քո առաջ, մի անտեսիր քո ծառային, աղաչում եմ քեզ։ Թող մի քիչ ջուր բերեն, լվացեք ձեր ոտքերը եւ հանգստացեք ծառի տակ, եւ ես մի պատառ հաց կբերեմ եւ զորացրեք ձեր սիրտը, հետո կգնաք, որովհետեւ դրա համար եք եկել ձեր ծառայի մոտ։ Նրան ասեցին. Արա այնպես, ինչպես ասեցիր։ Աբրահամը շուտով վրանը գնաց ծառայի մոտ եւ ասաց. Շուտ արա, 3 գրիվ ընտիր ալյուր հանիր, հունցիր եւ գաթա պատրաստիր։ Եվ Աբրահամը վազեց արջառների մոտ, վերցրեց մի մատղաշ լավ հորդ եւ տվեց պատանիին, սա էլ շտապեց այն պատրաստելու։ Եվ 8-րդ խոսքը. նա վերցրեց կարագ, կաթ եւ իր պատրաստած հորդն առավ եւ նրան դրեց նրանց առաջ եւ նրանք կերան, իսկ ինքը գնաց կանգնեց նրանց մոտ ծառի տակ։ Շատ հետաքրքիր, զարմանալի տեսարան եւ ինչպիսի վերաբերմունք, ինչպիսի հյուրասիրություն։ Ուզում եմ, որ մի փոքր խոսենք սրա մասին, սիրելիներ, որտեվ շատ կարևոր կետեր կա այստեղ հյուրասեր անձի կերպարի մասին, ինչպիսին էր Աբրահամը եւ գրված է ինքը տեսավ 3 մարդ։ Հետաքրքիր է, որ նա հրեշտակներ չտեսավ։ Սուրբ Գիրքը հետագայում մեզ խոսում է, որ նրանք հրեշտակներ էին, վերջապես մեկը երբեմն այսպեսի մեկնաբանություն կա, որ մեկը Աստված էր, երկուսը հրեշտակ։ Հիմա
Ինչ արեց Աբրահամը։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ մի փոքր ասել Աստծո նկատմամբ կամ այսպես ասեմ Տիրոջ ծառաների նկատմամբ ինչ արեց նա։ Գիտեք, չեմ կարծում թե բոլորի հետ Աբրահամը նույն վիճակը կունենար, բայց եկեք նայենք միասին, գնանք ուրեմն մյուս սլայդը Աբրահամի ընդունելությունը։ Ինչպիսին էր Աբրահամի ընդունելությունը, ինչպիսին էր նրա սիրտը։ Արդյոք Աբրահամը պատրաստ էր լավագույնը աներ կամ ինչ որ ինքը անում էր, արդյոք դա մեզ ինչ որ բան ցույց է տալիս։ Տեսեք ուշադիր սիրելիներ, առաջինը Աստծո խոսքը ասում է նա վազեց նրանց առաջ, երբ որ տեսավ երեք մարդիկ կանգնած են։ Երբ որ ինքը տեսնում է այդ երեք մարդկանց, ես չգիտեմ ինքը ինչ է պատկերացնում, բայց հասկանում է, որ այս երեք մարդիկ իրանց երկրից չեն, իրանց քաղաքից չեն, իր տարածքից չեն, նրանք ուրիշ տեղից են եկել եւ նրանց հանդեպ պետք է յուրահատուկ պատիվ ցուցաբերել։ Գրածը նա վազեց։ Հետաքրքիր է, ինչպիսին կարող է լինի Աստծո մարդու հյուրասեր սիրտը։ Արդյոք մենք վազում ենք այդպիսի հյուրասիրություն ցուցաբերելու։ Գիտեք, մեծ եռանդ կա, մեծ ջանք կա այստեղ Աբրահամի կյանքի, Աբրահամի սրտի մեջ։ Չմոռանանք, եկեք չմոռանանք, որ Աբրահամը արդեն 100 տարեկան էր։ Աբրահամը արդեն կարելի ասել այդ վերջի այդ պահերն էր, իրա որ ինքը հուսահատության, հուսալքության եւ մեծ հույսի մեջտեղում էր կանգնած։ Եվ սա կարևոր է իմանալ, սիրելիներ, մի 100 տարեկան մարդ վազում շտապում է, ասում է շուտ արագին 3 հոգի մարդ կա մեր տունը հյուր, շոթերը սարքիր, ալուրը բեր, ընտիր ալուրը, շատ կարևոր է այդտեղ նշել։ Եվ ինչ է անում, հետագայում իր գործողությունները ավելի կմանրացնեն։ Երկրորդ ասում է, երբ որ նա վազեց, խոնարհվեց նրանց առաջ։ Աստվածային հյուրընկալությունը այդպիսի վերաբերմունք է մեզանից ակնկալում։ Հիմա կարող ենք ասել, լավ, Աստված ո՞նց գա իմ տուն։ Երբ որ քո քույրը, քո եղբայրը, քո մտերիմը Աստծո ծառան, երբ որ քո տուն ես հրավիրում, որևէ մեկ երբ որ գալիս է, ես գիտեմ, որ մենք շատ շռայլ ենք, մեր սիրտը, մեր էությունն էլ պատրաստ ենք, ասենք, հալալա քեզ, վայելենք։ Եվ այստեղ տեսեք ինչ է կատարում։ Աբրահամը գրածա գնաց խոնարհվեց։ Իր մեծությամբ ինքը խոնարհվում է։ Գիտեք ում առաջ են խոնարհվում, իրենից մեծի առաջ են խոնարհվում։ Երբ որ մենք խոնարհվում ենք, մեր հյուրասիրությունը խոնարհությունով ենք ներկայացնում։ Իհարկե, այստեղ ավելի շատ ոչ թե էթիկայի կանոն է, ավելի շատ մի բան է հասկանում Աբրահամը, որ իր տուն եկել է արտասովոր մարդիկ։ Եվ ինչ է անում ինքը, որոշում է իր տան բարիքներից բաժնեկցի նրա հետ։ Եվ երբ որ խոնարհվում է, նա այդ ճշմարիտ խոնարհությունով է ծառայում։ Սա կարծես Աստծո ծառայի բնութագիրն է, ինչպիսի հոգիով ենք մենք ծառայում Տիրոջը, ինչպիսի հոգիով ենք ծառայում մարդկանց։ Եթե մենք որևիցե պաշտոն ենք կատարում, եթե որևէ մի ներդրում ունենք Աստծո ընտանիքի մեջ, Աստծո տան եկեղեցու մեջ, ինչպիսի հոգիով ենք անում։ Խոնար, թե ինչպես Պողոս Առաքյալն էր ասում, զգուշ եղեք, որ չլինի թե վիճակների վրա տիրեք։ Ես այս եմ, դուք պետք է ինձ արժանի պատիվ տաք։ Տեսնում ենք Աբրահամը իր հոգևոր մեծության մեջ ավելի մեծի առաջ խոնարհվում է եւ պատրաստ է ծառայի։ Եվ Տիրոջ խոսքը ինչ ասում, մեկը ձեր անձերը մյուսից ավելի ցածր սեպեք կամ մեկին ձեզանից ավելի բարձր համարեք։ Եվ տեսնում ենք սա Քրիստոսի հոգին է, որ երբ որ Աստված մեզ սովորացնում է, որ մենք խոնարհությամբ մեր հոգևոր ծառայությունները անցկացնենք։ Եվ շարունակությունը, տեսեք ինչ ասում, նա մի մատղաշ եւ մի հատ ընտիր հորդ առավ եւ զոհեց, մորթեց, որպեսի կերակրի։ Կարծում եք, որ սա լավագույնն է, քո ընտրածների, քո հնարավորության լավագույնն է։ Գիտեք, մենք իհարկե բոլորս հիմա ասեմ, կարծում եմ, որ բոլորս էլ այդպիսի բան ունենք, չէ՞, որոշ ամաններ կա տների բոլորի տան մեջ, որ դա հատուկ հյուրերի համար է, չէ՞, դրանք ամեն օրվա կիրառական ամաններ չեն, օրինակ ասենք սուրճի բաժակ կամ ափսեներ կամ չգիտեմ ինչ որ բաներ, չէ՞, ասենք սեթա ինչ որ մի հատ, ասել հենց տունա գալի այսի կդնեմ, ես կդնեմ, դու ամեն օր չես դնի, որտեղ գիտես, որ տան մեջ կարող է ուրիշ ձև վերաբերվեն։ Բայց տեսնում ենք, որ Աբրահամը այո ճիշտ այդպես էլ արեց։ Լավագույնը ընծա բերեց, զոհ բերեց, որպեսզի դրանով պատվի Տիրոջը։ Եվ այսպիսի հոգեբանություն կարծում յուրաքանչյուրս կարիք ունենք անելու, վերաբերվելու, ինչպիսին է մեր դիրքը, մենք պետք է մեզ քննենք։ Արդյոք մենք անում ենք լավագույնը։ Գիտեք, լավագույնի որոշիչը ոչ թե իմ տեսանկյունն է, այլ լավագույնի որոշիչը այն է, որ Աստված է ընդունում դա։ Եթե Աստված է ընդունում, դու անում ես քո լավագույնը, նրանից ստանում ես ինչ, վայելք եւ օրհնություն։ Տեսեք շարունակության մեջ երևում է,
այս մասը։ Ասում է, որ երբ որ ինքը ասեց, այս բաները անեմ, հրեշտակները ինչ ասաց, քան այդ երեք մարդիկ ինչ ասցին, ինչպես որ քեզ հարմար է, ինչպես ասեցիր, այդպես էլ արա։ Մենք չէ հաճախակի այսպես ենք ասում. Տեր, ես պատրաստ եմ ամեն ինչ անեմ քո համար, Տեր, պատրաստ եմ, Տերն ասում է շատ լավ, հենց այդտենց արա։ Մեկ էլ ասում է որոշ ժամանակ Տեր կներես, տկար եմ, թույլ եմ, չեմ կարող անեմ։ Բայց Աստված մեզ տալիս է առիթ, որ մենք կարողանանք ծառայենք Տիրոջը։ Ուրեմն, շարունակությունը, որ կարևոր կետ է սիրելիներ, ասում է, նա կանգնեց ծառի տակ, մինչ նրանք ուտում էին։ Հետաքրքիր է։ Ինչի պետք է Աբրահամը գնար կանգներ, ինչի ինքը իրանց հետ սեղան չնստեց։ Որտեվ հասկանում էր, որ նրանք, ովքեր որ եկել են իր տուն, իրանց հետ սեղան նստելը իր համար մեծագույն պատիվ պետք է լիներ եւ ինքը իրանձը ցածրացնում էր, ինքը հեռու էր նստում, որ այդ սեղանից չուտեր։ Եթե ուշադրություն եք դարձրել, Հիսուսը մի խոսք ասում, փափագելով փափագեցի, որ այս զատիկը ուտեմ ձեզ հետ միասին իմ չարչարվելուց առաջ։ Ուրեմն ինչ ենք տեսնում, Աստծո եւ մարդու մեկ սեղանի վրա նստելը դա անհնար երևույթ էր։ Բայց երբ որ Հիսուսը եկավ, քանի որ արդեն զոհ կարգավիճակը կար, ընտրված էր գառը եւ Քրիստոսը պետքա զատիկը մորթվեր, Հիսուսը ասեց. «Իմ մորթվելուց առաջ ուզում եմ երկուսս բոլորս նույն սեղանին նստենք»։ Եվ ինչ արեց ինքը, տեսնում ենք կարծես Աբրահամի օրինակը ինքը արեց մեզ ավելի պատիվ տալով։ Տեսեք, շատ կարևոր է այստեղ իմանանք սիրելներ, ոչ ոք Հիսուսի հարսանիքի սեղանին չի կարող մոտենալ, երկնքի հավիտենության մեջ եմ ասում, քանի դեռ Հիսուսի միջոցով չի հաշտվել Աստծո հետ։ Երբ որ հաշտեցումը տեղի ունենում Տիրոջ հետ, այն ժամանակ դու ինչ ես անում, դու զգում ես, որ Աստված քեզ պատիվ է տալի, որ դու Աստծո որդի կոչվես, դու Աստծո ծառա կոչվես, դու հավատացյալ լինես։ Սա Աստծո մենաշնորհներից է, պարգևներից է, մի բան, որ միայն հավատացողներին է։ Ուրիշ որևէ մեկը չի կարող ունենալ։ Եվ մենք հավիտենական կյանքի մեջ էլ այս խոստումը ունենք, այս ժառանգությունը ունենք, լինել Տեր Հիսուս Քրիստոսի սեղանակիցը եւ գիտեք առավել ինչ ասեմ, ոչ միայն մենք լինում ենք իր հետ ինչ որ ներկա ենք ինչ որ միջոցառման, այլ մենք գլխավոր դերում ենք լինում սիրելներ։ Սա շատ կարևոր է։ Մենք պատվի արժանի կարգավիճակում ենք լինում։ Բայց այստեղ տեսնում ենք Աբրահամը հեռու էր կանգնել եւ հասկանում էր, որ դա մի բան է, որ ինչ որ ինքը արել է, դա կատարյալ վերաբերվում է Տիրոջը, դա իր ընծան էր, իր զոհն էր, իր վերաբերմունքը, իր հյուրասիրությունը եւ չէր էլ պահանջում, թե դուք ինձ համար ինչ կանեք։ Եվ տեսեք, այստեղ շատ կարեւոր է սիրելներ։ Մենք երբեք չենք կարող օրհնել Աստծուն սկզբից, առաջինը մենք չենք կարող օրհնել, քանի դեռ Աստված մեզ չի օրհնել։ Հիմա միգուցե ասենք, լավ, նստենք, սպասենք Աստված մեզ օրհնի, ուզեմ բացել մեր միտքը սիրելներ։ Աստված արդեն մեզ օրհնել է։ Հիսուսին մեզ համար ուղարկելով, մեր կյանքերի, մեր մեղքի վարձքի պատասխանը տալով, նրան որպես անեծք դնելով, նա որ մեղք չգիտեր, մեզ համար արդեն օրհնությունը տվել է։ Որն է օրհնությունը, նրա մեզ հետ հաշտվելը, կամ մեր նրա հետ հաշտվելը։ Երբ որ մենք կարող ենք Աստծո հետ արդեն ոչ թե օտարների պես, այլ որպես որդիներ խոսենք։ Միթե սա հավիտենական օրհնություն չի։ Օրհնություն չպատկերացնենք միայն ֆինանս, չպատկերացնենք բարեկեցիկ կյանք, ապագա հնարավորություններ, այո, դրանք կարող են լինել, կարող է եւ չլինել։ Բայց մեզ համար կարևորը Աստծո մեզ հետ լինելն է հավիտենական օրհնություն։ Ուրեմն ինչ ենք տեսնում այստեղից չելն։ Օրհնությունները գալիս են անկախ եւ թաքուն։ Երեք հոգի եկան, որոշներն ասում են դա Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին էր, որոշներն ասում են դա Աստված էր երկու հրեշտակների հետ։ Եվ գիտեք, ինձ համար այդ մեկնաբանությունը շատ հատուկ կյանքս չի փոխում, հավատքս չի փոխում, բայց մի բան եմ հասկանում։ Ինչպիսի վերաբերմունք կարող ենք ունենալ մենք Աստծո նկատմամբ։ Եթե Աստված հայտնվի ասի ինձ պատիվ տուր, մենք մեր կյանքը հենց այդտեղ միանգամից պատիվ կտանք իրան։ Բայց երբ որ Աստված չի երևում եւ ինչ որ մեկին է ուղարկում, որի միջոցով դու պետքա փաստես, որ դու ընծայված մարդ ես, այս դեպքում է մեր այդ թաքնված օրհնությունները։ Ուրեմն մեզ համար կարևոր է նկատել, սիրելի եղբայրներ, քույրեր, որ ամեն ինչ այնպես չի գալիս, ինչպես մենք ենք ուզում։ Դա կարող է լինի թաքնված, բայց դա լինի օրհնություն։ Այդտեղ գալիս է ցույց տա, երբ որ դու ճիշտ անես կբացահայտվի, որ դա քո օրհնությունն էր։ Ուրեմն Երբ որ իրենք սկսեցին, երբ որ կերակրեց արդեն Աբրահամը, չէ, եւ ինչ ենք տեսնում, այդ ընդունելությունը դարձավ առիթ, որ այս
Աստծո ներկայություն այս հյուրը սկսի խոսել Աբրահամի եւ Սարայի զավակի մասին։ Այն ուխտի, այն որոշման, այն հավիտենական, ասենք ասեմ են ծրագրի կարևոր մասի, որը պետք է լիներ Աբրահամի եւ Սարայի զավակը, կոնկրետ Իսահակի մասին է խոսքս։ Հիմա մենք անցյալ մեր նյութի մեջ խոսեցինք, որ արդեն ծնվել էր Իսահակը, բայց ոչ թե հիմա հետ ենք դառնում նորից պատմություն ենք հետ գնում, ոչ, ուղղակի դեպքերն ենք ավելի իրար հետ հերթականությամբ տալիս, որ հասկանանք ինչա կատարվում։ Ուրեմն սիրելիներ, այստեղ մի հատ հետաքրքիր բան է լինում, երբ որ մենք հյուրասիրում ենք Աստծուն, երբ որ մենք ծառայում ենք Աստծո որդիներին, Աստված բացում է մեզ համար իր մտադրությունը։ Ինչպես է բացում, գրված է, որ հրեշտակը այսպես ասեց, Տիրոջ հրեշտակը ասում է իրան, եկող տարի, երբ որ ես վերադառնամ, դու զավակ ունեցած կլինես, զավակ կունենաս։ Եվ գրված է, որ Սառան ծիծաղում անդեղ, չէ, թաքնված ծիծաղում է, հետո այս հրեշտակը հարցնում ասում է, ինչու ծիծաղես, ասում է, չեմ ծիծաղել, ասում է, դրա համար, որ դու ծիծաղեցիր ու ասիր, չեմ ծիծաղել, դրա համար քո տղայի անունը կդնես Իսահակ, այսինքն ծիծաղ։ Եվ ինչ ասում է այստեղ, դա ինչպես կլինի, եւ հրեշտակ ասում է, միթե Տիրոջ համար դժվար բան կա, եկեք նայենք հաջորդը ինչ ասում, Ծննդոց 18-14, Եհովայի համար դժվար բան կա արդյոք, այս ժամանակ եկող տարի այս ժամանակ ասում է, դարձյալ կգամ քեզ մոտ եւ Սառան մի որդի կունենա։ Ինչ հետաքրքիր է, Աստված գալիս է մեր երեխեքի ծնունդին։ Դուք պատկերացրեք, ձեր ծնունդին Աստված գալիս է, ինչ հետաքրքիր է, չէ՞։ Որքան հրաշալի է ունենալ թանկ հյուրեր, որքան կարևոր է ունենալ բեկումնային պատմությունը կերտող հյուրեր, որոնք որ գալիս են ու մեր ամբողջ կյանքը տակնու վրա են անում։ Կարծես թե այստեղ Տեր ասում է, ես իմ նվերով գալիս եմ։ Եկող տարի գալու եմ եւ դու արդեն երեխա կունենաս։ Որքան հուզիչ կարա լինի այն պահը, երբ որ քո հյուրերը քո կյանքի օրհնության մասին լավ եւ օրհնյալ բաներ են փոխանցում սիրելիներ։ Ուրեմն, շատ կարևոր է, Աստված երբ որ ասում է, մեզանից ակնկալում է որոշակի քայլ։ Ինչ քայլերի մասին է խոսքը։ Եկեք նայենք հաջորդը, որն էր Աբրահամի քայլը։ Հակոբոս 2:22-ում տեսեք ինչ է գրած։ Տեսնում ես, ուր հավատքը նրա գործերի հետ միասին գործեց, եւ այն գործելով հավատքը կատարյալ եղավ։ Շատ կարևոր է։ Մենք անգամներ այսպես կարող ենք մտածենք, չէ՞, ասենք լավ, գործն է կարևոր, թե հավատքն է կարևոր։ Հակոբոսը այստեղ շատ սիրուն է ասում, ասում է դու ցույց տուր քո հավատքը առանց գործերի, ես էլ ցույց կտամ իմ հավատքը գործերով։ Եվ այստեղ կարևոր նշում անում։ Տեսնում ես, որ հավատքը, կոնկրետ Աբրահամի մասին է այստեղ խոսքը, իր գործերի հետ միասին գործեց։ Չի կարող հավատքը միայն հավատք մնալ, չի կարող գործը միայն գործ լինել առանց հավատքի։ Օրինակի համար մարդիկ ասում են, երեսի քրտինքով, տանջանքով հաց ուտելը Աստծո օրհնություն է, թե ոչ։ Գիտեք, ուզենք չուզենք երկրի վրա եղած անեծքի պատճառով քրտինք թափել, աշխատել խիստ անհրաժեշտ է, պետք է։ Իհարկե չեմ ասում հիմա, որ մարդիկ մտածեն, քանի դեռ չես քրտնել, կարող է տարբեր կերպերով լինի քո օրհնությունը, բայց սա չի նշանակում, որ դա անեծք է մեր կյանքի մեջ։ Դա մեր մարմնի աշխատանքի արդյունքը պետք է լինի։ Որոշները աշխատանքում քրտնում են, որոշները քիչ, որոշները շատ, ոմանք ավելի ուրիշ հանգիստ օֆիսային գործ են անում, չեն քրտնում, բայց խոսքը աշխատանքի, գործելու մասին է, սիրելիներ։ Ուրեմն, եւ շարունակություն ինչ է ասում, այստեղ հավատք եւ գործ իրար հետ պետք է համակցվի եւ ասում է եւ այն գործերով կամ գործերից հավատքը ինչ եղավ, կատարյալ եղավ, ամբողջական եղավ։ Կարելի ասել, այդ դրան կարելի է անվանել հավատք, որ ուղված էր Տիրոջ վրա, որ դու անգործ չես։ Ուրեմն, Աբրահամի քայլը շատ կարևոր է։ Տեսեք, օրինակ ասենք մենք, երբ որ այս հեղափոխությունը եղավ 18 թիվ, հա, 18-ները եթե չեմ սխալվում, 18 թվի հեղափոխությունը սկսվեց իմ քայլից։ Հիմա խնդրեմ չքաղաքականացնեք, ես ընդհանրապես դրա մասին չեմ ուզում խոսել, մի հատ քայլ։ Մի հոգի որոշեց վեր կենա եւ մի հատ քայլ անի եւ ժողովրդին ասեց, ժողովուրդ, պատմությունը փոխելու համար պետք է ընդամենը սկսել մի քայլից։ Սիրելի եղբայրներ, քույրեր, սիրելի ընկերներս, բոլորիդ համար եմ սա ասում։ Եթե մենք նստենք ու ոչինչ չանենք, մեր հոգեվոր կյանքը որևէ բանով չի ավելանա։ Մենք կարիք ունենք քայլ առնել,
սկսել ինչ որ մի տեղից։ Դա կարող է սկզբից մեծ չթվա, բայց հիշեք, մեծագույն կիլոմետրները, մեծագույն մայլերը մարդիկ հաղթահարում են առաջի ֆուտից։ Երբ որ դու ոտքդ դրեցիր, դա համարում է, որ դու արդեն դրա մեջ ես։ Դա նշանակում է, որ դու մի տեղ կհասնես։ Բայց եթե մենք նստենք եւ ոչինչ չանենք, միանշանակ երևա, որ մենք պարզապես դեակտիվ վիճակի մեջ ենք։ Սպասում ենք ամեն ինչ հավատքով, Տեր, ես հավատում եմ, որ հիմա այն ջուրը կգա, ես կխմեմ։ Սիրելիս, այդ ջուրը չի գա, դու հավատում ես, որ Աստված քեզ ոտքեր է տվել, օրհնել է քեզ, վեր կաց եւ ջուրը խմիր։ Եվ հավատում եմ նաև սիրելիներս, որ բոլորս այս կողմին, այս նյութին, բոլորս միանշանակ կողմ ենք, Աստված շատ լավ գիտեր Աբրահամի կյանքի ուժեղ կողմերը եւ գիտեր, որ ինչ որ բան, որ պիտի ասի, Աբրահամը պատրաստ է դրա համար գին վճարելու։ Եկեք նայենք հաջորդը, տեսնենք ինչ է կատարվում։ Աստված կոչ է անում Աբրահամին։ Լսեք ուշադիր։ Ծննդոց 18-17-ում այսպես ասում. «Եվ Եհովան ասեց. Միթե ես Աբրահամից ծածկող եմ, ինչ որ անելու եմ»։ Այսինքն ինչ, միթե ես կթաքցնեմ։ Ուզում ասի, որ ես գտել եմ մեկին, որին վստահել կարելի է։ Եթե ես իմ սիրտը քննեմ, կասեմ միգուցե ինչ որտեղ ասեմ Տեր, դու ո՞նց ես ինձ վստահում։ Որոշները օրինակ կարող ասեն, ինչի Աստված ինձ չի վստահում։ Որովհետև մենք երբեմն տվածի նկատմամբ ճիշտ չենք վերաբերվում։ Մենք շատ հեշտությամբ կարող ենք շռայլել, կարող ենք շատ հեշտությամբ կորցնել, կարող ենք շատ հեշտությամբ այսպես վատնել, բայց այն ինչ որ Աստված քեզ տալիս է, դու դա պետքա կարողանաս ճիշտ ձևով կիրառես, պահես դա։ Եթե մի բան է, որ պիտի պահես, պահի, եթե մի բան է, պիտի գործածես, գործածի։ Այն ինչ որ գործածելու է, եթե պահես, դժվարություն կունենաս։ Եթե ոչ ասեմ մերժում Աստծո կողմից։ Եվ հակառակը, այն ինչ որ պահելու է, եթե դու գործածես դա էլ կկորցնի իր իմաստը։ Աստված կարծես ինչ է ասում, ոչ մի բան չեմ ծածկելու Աբրահամից։ Սա շատ կարևոր է։ Ումից մենք չենք ծածկում, սիրելիներ, ումից չենք կարող գաղտնիք պահել, ում ենք հայտնում մեր գաղտնիքները, մեր ընկերներին, մեր մտերիմներին, նրանց ովքեր փորձվել են դրանում։ Մի անգամ ասել ես պահել են, երկրորդ անգամ ասել ես պահել են, 10-րդը պահել են, ինչ ասել ես խնդիր չկա։ Ընկերությունը մի մակարդակի մեջ պետք է գա, սիրելիներ, որ ինչպես քեզ կվստահեիր, այնպես իրան վստահես, ինչպես քեզ ես համարում, որ դու այդպես կուզեիր լինել, այնպես վստահես 10 իրան, որ ինքն էլ այդպես կվարվի։ Սա շատ կարևոր է։ Եվ ինչն էր Աստծո նպատակը։ Ասում եմ մի բան չեմ կարող թաքցնել, որոշել եմ գնամ Սոդոմ Գոմորը կործանեմ։ Ուզում եմ գնամ կործանեմ, որովհետև ինչ որ վատ բան է այնտեղից բարձրանում երկինք։ Գիտեք, մենք հաճախ կարող ենք այսպիսի բաների մասին խոսել, օրինակ Աստված ինչպես կվերաբերվի, ենթադրենք օրինակ երբ որ մի բան տա մեզ եւ մենք դրա հետ ճիշտ չվարվենք։ Գիտեք, եթե ճիշտ չվարվենք, երկրորդ անգամը չենք ունենա։ Հիշում եք ինչ ասում Տեր Հիսուսը, երբ որ առակը բացատրեց, երբ որ մեկին 3-ին տաղանդներ տվեց, տարբեր երկու մաս կա այդպիսի, մեկին 10, 5 եւ 1, այն մեկին 5, 3, 1։ Տեսնում եք, որ 5-ը 5 շահեց կամ 10-ը 10 շահեց։ Տեսնում ենք 3-ը 3 շահեց եւ 1-ը մտածեց ասելով իմ Տերը խիստ մեկն է, գիտեմ որ ինքը կգա եւ չցանած տեղից կհնձի, կպահանջի ինձանից մի բան։ Ավելի լավ է այսի փակ պահեմ, գա վերջում ասեմ, գիտես ինչ, կորուս չի եղել, գոնե 0 դուրս եմ եկել առեսի քեզ։ Բայց երբ որ Աստված մեզ մի բան է տալիս, սիրելի եղբայրներ, քույրեր, նա մեր մեջ ցանում է դա, որպեսզի ճիշտ պատղաբերություն լինի։ Եթե մենք ներսում պետքա որոշակի փոփոխությունների ենթարկվենք, մեր բնավորության մեջ, մեր վարքագծերի մեջ, մեր հավատքի կերպերի մեջ, մեր երևակայությունների մեջ, ուրեմն նշանակում է մենք պետքա դա մեր ներսում կիրառենք եւ փորձենք մեր հավատքի վրա ավելի հավատք ավելացնել։ Ուրեմն Աստված վստահում է հավատարիմ մարդկանց, իր ընկերներին։ Աստված ոչ մի բան չի ծածկում իր ընկերներից, սիրելներ։ Գիտեք ումից, հատկապես նրանցից, ովքեր ոչինչ չեն ծածկում Աստծուց։ Այն մարդիկ, ովքեր ծածուկ կյանք են ապրում Աստծուց, Աստված ծածուկ բան քեզ չի վստահի, երբեք։ Եթե դու երկկենցաղ կյանք ունես, սիրելի եղբայրս, քույրս, ընկերս, եթե դու մեկ էստեղ Աստծուն ես, մեկ չես, եթե դու գաղտնի բաներ ես անում, բայց հետո դուրսդ ուրիշ է, Աստված քեզ չի վստահում։ Ինչի, որովհետև դու ծածուկ կյանք ես ապրում, դու իրան չես վստահում։ Տեր իմ ծածուկը տես, իմ կյանքը, իմ վերջապես իմ դժվարությունը, իմ վիճակը։
Եթե դու քո ծածուկը իր առաջ չես բացում, ինքը իր ծածուկը չի կարա քեզ վստահի։ Ուրեմն շատ կարևոր է, որպեսզի մենք նույն կերպ վերաբերվենք Աստծո հետ, ինչպես Աստված վերաբերվում, սիրելիներ։ Նա մեզ ծածուկ գանձեր է տալիս։ Եկեք մենք մեր ծածուկ վիճակից դուրս գանք եւ նրան հանձնենք, որպեսզի տեղ բացվի իր ծածուկները մեր կյանքի մեջ տեղափոխելու։ Եվ Աստված խոսում է Աբ รา համի հետ։ Եկեք նայենք հաջորդը, սիրելիներ։ Աստված սկսում է մեկնաբանել, թե ինչու է վստահում Աբ รา համին։ Տեսեք ինչ ասում։ Որովհետև ես ճանաչեցի նրան, որ իր որդկանց եւ իրանից հետո իր տանը կպատվիրի եւ նրանք Եհովայի ճանապարհը կպահեն արդարություն եւ իրավունք անելու համար, որպիսի Եհովան Աբ รา համի վրա բերի ինչ որ ասել էր նրան։ Ինչ հետաքրքիր մաս է։ Ինչպիսի մարդկանց Աստված կարող է վստահի։ Ինչպիսի ծածուկ գաղտնիք կամ այսպես ասած թաքնված բաներ Աստված պետքա վստահի ում։ Տեսեք ինչ ասում, ճանաչեցի նրան։ Եկեք մեր անձը քննենք, որ իր որդկանց եւ իրանից հետո իր տանը կպատվիրի։ Հետաքրքիր է, որ խոսում է ազդեցության մասին, որ դու չես թաքցնի այն ինչ որ դու ունես, ինչ որ Աստված քեզ տվել է, որ պիտի փոխանցես Աստծո արածները, տեսեք ինչ ասում։ Իրանից հետո իր տանը կպատվիրի եւ նրանք էլ որդիները, այսինքն թոռները, ծորները միգուցե։ Նրանք էլ արդարության, ուրեմն նրանք Եհովայի ճանապարհը կպահեն, այսինքն կգնան նույն ճանապարհով, որով որ ինքն էր գնացել, եւ ասում է արդարություն եւ իրավունք անելու համար, որպիսի Եհովան Աբ รา համի վրա բերի ինչ որ ասել էր նրան։ Գիտեք, մի անձ կար, որը կար երկրի վրա, մարգարե էր, Աստծո ծառա, Աստծո օծյալ էր, բայց գրված է, որ իր զավակները իր ճանապարհով չգնացին։ Սա Սամվել մարգարեն էր։ Սամվել մարգարեի տղաները գրված է իր հոր ճանապարհով չգնացին։ Հետաքրքիր է ինչ պետքա լինի, ինչ պետքա տեղի ունենա, որ զավակները ճանապարհը չընտրեն։ Բնականաբար կարծում եմ, որ իրաց մոտ դեռևս չբացահայտված մաս կա այն կյանքի, որը դու ապրում ես Աստծո հետ։ Սիրելի եղբայրներ, քույրեր, հայրեր, մայրեր, թույլ տվեք ձեզ մի փոքր այստեղ արթնացնեմ։ Մենք կարիք ունենք բացահայտենք այն ապրումները, որ մենք ունենք Հիսուսի հետ։ Մի ձեր մեջ ամփոփեք այդ ամեն ինչը եւ վերջ։ Ցույց տուր քո երեխեքին, որ գիտես այս բանը, որ հիմա մենք ունենք, ես աղոթել եի սրա համար, Աստված պատասխան տվեց։ Եթե դու էլ աղոթես, քեզ էլ պատասխան կտա։ Տես այս բանը մեր մոտ չէր ստացվում, բայց ես խնդրեցի, մենք իրար ձեռ բռնինք, աղոթեցինք, Աստված տվեց։ Փորձենք մեր ներքին ապրումները փոխանցել մեր զավակներին, եւ Աստված կասի, այ տես ինչ լավ է, ուրեմն ես քեզ ավելին կտամ։ Ես քեզ կտամ ավելին, որ դու քո զավակներին կարողանաս փոխանցես։ Միթե սա հրաշալի չի, սիրելիներ։ Եվ այստեղ ասում է, որպիսի Եհովան Աբ รา համի վրա բերի ինչ որ ասել էր նրան։ Ահա Աստծո մեկնաբանությունը Աբ รา համի մասին։ Արդյոք Աստված կվստահի մեզ։ Եկեք մեր սիրտը քննենք մի պահ եւ տեսնենք, ես արդյոք այն կարգավիճակը ունեմ, որ կարող է Աստված ինձ վստահել։ Եթե 1 տվել է կորցրել եմ, 10 տվել է կորցրել եմ, 100-ը տվել է կորցրել եմ, կարծում եք էլի կտա։ Ոչ։ Մինչև մենք չփոխվենք, նա չի տա։ Մինչև մենք չսովորենք նրանից ապրել, նա չի հանձնի մեզ կյանքի հաջորդ օրհնության փուլը։ Ուրեմն սիրելիներ, սա շատ կարևոր է։ Երբ որ Աստված Աբ รา համի մասին խոսում է, ինչ է անում, իր մտահոգությունն է հայտնում։ Եկեք նայենք հաջորդը, ինչպիսին կարող է լինի Աստծո մտահոգությունը։ Գիտեք, սա կարծես մեկ ուրիշ խոսքով ասեմ, Աստված սիրտը բացում է։ Դուք պատկերացնում եք Աստված մտահոգությունը հայտնում մարդուն, մարդը, որ սահմանափակ կաղապարի մեջ, Աստված իր էության մտահոգությունը հայտնում է մի հատ ոչինչության, մի հատ մարդու։ Դուք հասկանում եք ինչ է նշանակում Աստված իր մտադրությունը տա մարդուն։ Հավիտենական այդ սկզբից մինչև վերջ այդ բոլոր դիթեյլներով, այդ ամբողջ այդ մանրամասնություններով Աստված որոշումը մի երկու նախադասությունով ասի։ Տեսեք ինչ է լինում։ Ծննդոց 18-րդ գլուխ 20 համարը ինչ է ասում, սիրելիներ։ Եվ Եհովան ասեց. որովհետև Սոդոմի եւ Գոմորի աղաղակը շատացավ, եւ որովհետև նրանց մեղքն էլ շատ ծանրացավ։ Գնում եմ այդ հարցերը լուծելու, գնում եմ այդ քաղաքները կործանելու։ Աստված մտադրությունը հայտնում է եւ ասում է, որ ինչ կա, աղաղակ կա այնտեղ։
Ում աղաղակը պետք է բարձրանար։ Կարծում եք ինչ աղաղակի մասին է խոսքը։ Սա շատ կարևոր է։ Ամեն մի մեղք ունի աղաղակ։ Ամեն մի արդարություն ունի աղաղակ։ Ցանկացած գործ ունի աղաղակ, սիրելիներ։ Եվ դա ներքին պորտքումն է, դա ներքին այդ ինչ ասեմ, այդ թե կարող է սխալ լինի, կարող է ճիշտ լինի, մարդիկ իրանց այդ վերջապես իրանց դրսևորումն են ցույց տալիս, այդ արտահայտամիջոցն է դա։ Եվ այստեղ Տերը ասում է, այս աղաղակը լավ աղաղակ չի։ Այս աղաղակը բարձրանում է Տիրոջ դեմ։ Միգուցե սա վերաբերվում էր Ղովտին եւ իր ընտանիքին, որ իրանք էին աղաղակում, գրված է, չէ, Ղովտի արդար, Ղովտի հոգին տանջում էր իր ներսում ամբարիշտների վարքերը տեսնելուց։ Միգուցե սա այդ աղաղակի մասին է, բայց ամեն դեպքում գրված է աղաղակը շատացավ, որովհետև մեղքն էլ շատ ծանրացավ։ Սիրելներ, ինչպիսին է Աստծո վերաբերմունքը, Աստված պիտի Աբրահամին ցույց տար, գիտես ինչ, ես չեմ փոխվել, մեղքը անհանդուրժելի է իմ կողմից, ես չեմ կարող մեղքի հետ նույն սեղանի նստել, չեմ կարող ընդունել մեղքը, չեմ կարող արդարության կողքը դնել եւ համարել, որ դրանք նույնն են։ Ուրեմն ինչ է մեզ պետք, սիրելներ, Աստծո մտադրությունները, երբ որ կիսում Աստված մեզ հետ, մենք պիտի իմանանք, որ դրանով անուղղակի դաս է տալիս մեզ։ Երբ որ Աստված ասում է Սոդոմի մեղքը շատացավ, աղաղակ է բարձրանում, նշանակում է, որ ինչ էլ մարդու կյանքում կատարվի, այդ աղաղակը հասնում է Տիրոջը, նա բարձրանում է Տիրոջ առաջ։ Սա շատ կարևոր է, սիրելի եղբայրներ, քույրեր։ Եվ այստեղ տեսնում ենք Աբրահամը հանկարծ մի դիրք է վերցնում, մի բան փոխվում է իր կյանքում, եկեք նայենք հաջորդը ինչ է կատարվում։ Աբրահամը որոշում է երկրպագություն մատուցի Տիրոջը։ Առաջի բանը, որ Աբրահամը անում է, սա է, գրված է այսպես, սիրելիներս, որ Աբրահամը սկսեց երկրպագել։ Գիտեք, որ մենք շատ խոսելով չէ, որ հասկանում ենք, շատ լսելով է, որ ավելի հասկանում ենք։ Երբ որ մենք շարունակ ավելի շատ խոսում ենք, քան լսում ենք, նշանակում է մենք, եթե մենք քիչ մենակ մենք ենք խոսում մեզ համար, մենք ենք մեզ կերակրում եւ ոչինչ տեղի չի ունենա։ Բայց ավելի շատ սովորում ենք, երբ որ լսելու ականջ ենք ունենում։ Երբ որ Աբրահամը լավ լսեց, թե ինչ ասում Տերը, այն ժամանակ սկսեց համագործակցել Աստծո հետ։ Գիտեք ինչ է համագործակցել, նշանակում է հրաման ընդունել, կատարել եւ խնդրանք ներկայացնել եւ դա կկատարվի։ Այսինքն փոխհարաբերությունը գնում է մեկ այլ զորավոր մակարդակի, սիրելներ։ Ուրեմն գրված է, որ Աբրահամը մոտեցավ Տիրոջը եւ գիտեք ինչ է ասում։ Սկսեց իր սրտի ապրումները, իր մտածումները ներկայացնել Տիրոջը։ Մենք մի քանի երևի թե ասեմ 5-6 դաս առաջ սրա մասին խոսել եմ, որ Աբրահամը սկսում է որոշակի թվեր ասել, թվել եւ ասել, որ այսքան արդարը լինի, այնքան լինի 50-40, չէ, գետո 35-20 տավերջը գալիս հասնում էլ արդեն շատ կարևոր մաս կա այստեղ, բայց Աբրահամը կարծես ոնց որ գործարքի մեջ է ուզում մտնի։ Ամեն անգամ մի բան ասելուց ասում է Տերը չբարկանա, ես էլ ասեմ, խոնարհաբար ես մեկն էլ ասեմ։ Ահա համար է սկսեցի Տիրոջ հետ խոսել, ես էլ ասեմ։ Եվ Աբրահամը գիտեր ինչպես մոտենա Տիրոջը։ Սիրելներ, մեր Աստծուն մոտենալու լավագույն կերպը մեր խոնարհված եւ նրան լսելու մեջ է։ Եթե մեկ Աստծուն չի լսում, չի կարող խոնարհված կյանք ունենալ։ Երկրորդ կարևոր բանը, որ տեսնում եք էկրանին, ասում է՝ «Միթե արդարին էլ կկործանես»։ Եվ Տերը ասում է՝ չէ, ով ասում որ արդարին կկործանեմ։ Չեմ կործանի արդարին։ Բայց ինչն է այստեղ կարևոր, ինչ բան կա, որ այստեղ մեզ կարելի է ասել, այսպես ասած, մտքի է բերում։ Տերը ասում է, որ ես չեմ կործանի արդարին, եւ Աբրահամը սկսում է թվեր ասել։ Եթե Սոդոմում 50 արդար լինի, կկործանես։ Տերը ասում է ոչ, չեմ կործանի։ Ես ուզում հետ դառնամ այն ինչ որ ասել եմ ձեր ժամանակին։ Միգուցե Աբրահամը մտածում էր, դե ահագին ժամանակ անցել է, միգուցե Ղովտի երեխեք ամուսնացած լինեն, ամուսնացանից հետո այդ թորներ կարող է ունեցած լինեն, որտեղ մի քիչ շուտ կարող է տեղի ունեցած լինի, իրանք էլ կարող է մարդես երեխա ունենա, վերջը գոնե մի քիչ շատով ասեմ, որ մեջը տեղավորվի։ 50 արդար, Տերն ասում է, չէ, 50 չեն, օքեյ, ուրեմն Ղովտենք հələ 50 չկան։ 45 Տեր ասում է, չէ, 45 էլ չէ, ուրեմն լավ, շատ բան չի փոխվել։ Իջնում է 40, 30, 10։
Հետաքրքիրը ամեն ինչնելուց ինքը ասում է, ուրեմն Ղովտի կյանքում բան չի փոխվել։ Ղովտի կյանքում ոչ մի բան չի ավելացել, Ղովտը մնացել է նույնը, ունեցել է այդ երկու աղջիկներն է իր կինն է վերջապես։ Եվ վերջում գիտեք ինչն է հետաքրքիր սիրելիներ, ուզում եմ որ շատ ուշադրություն դարձնեք։ Աբրահամը մի հատ արտահայտություն անում, ասում է ես փոշի եմ։ Այսինքն, եթե մի բան էլ սխալ կամ ինչ որ մի կերպ ասեմ, շատ մի կենտրոնացի դրա վրա։ Եվ կարող եմ այդպես խոսել, երբ որ խոսում է, Տեր ասում է ոչ, չեմ կործանի, այդքան լինի, այդքան մինչև 20 էլ չեմ կործանի, չէ։ Եվ ինչա տեղի ունեմ սիրելիներ, այստեղ հետաքրքիր է։ Աստված չի ուզում վերջացնի։ Շատ կարևոր է սիրելիներ այս մասը նշեմ, որ քանի դեռ Աբրահամը թվերի մեջ չկանգներ, Աստված չէր որոշել կանգնել։ Աբրահամը որոշեց վերջացնի, ել չխոսա։ Հասկանում եք, եթե ինքը ասեր 5 հոգի, Տերը կասեր, օքեյ 5 հոգին լը ոչինչ, 3 հոգի, 3-ի պատճառով էլ չէ։ Երբ որ Աբրահամը դադարեց, Աստված էլ դադարեց։ Որովհետև փոխհարաբերության մեջ, այդ մտերմիկ փոխհարաբերության այդ զրույցի մեջ Աստված չի փակում փոխհարաբերությունը։ Մենք կարող է փակենք փոխհարաբերությունը։ Նա ուզում է շարունակ մեզ հետ ժամանակ անցկացնի սիրելիներ։ Եկեք նայենք հաջորդը, որ արդեն Աբրահամի կարգավիճակը կարծես փոխվել էր։ Եվ ինչ ենք տեսնում այստեղ, որ Աբրահամը արդեն դարձել էր Աստծո ընկերը եւ բարեկամը։ Եզեկիել 22-ի մեջ, եթե կարդում ենք, տեսեք ինչ է գրված. Եվ ես նրանցից մարդ որոնեցի, Պարիս պշինող եւ խրամատության առաջին կանգնող իմ դիմաց երկրի համար, որ նրան չափականեմ, բայց չգտա։ Աստծո ընկեր մարդ Աբրահամը դարձավ բարեխոս։ Աստված փնտրում է բարեխոսների։ Չարախոսներ ինչքան ուզում եք կա, մի աշխարհ չարախոս կա սիրելիներ, բայց բարեխոսների թիվն է քիչ։ Բարեխոս նշանակում է, որ Աստծո հայացքը դարձնեն դեպի բարին խոսելու, որ ասեն Տեր, մի համարի մեղք, սխալվել է, մի ընդունի հետի, ինչ կլինի, մի նայ իրան, իր մեղքի համեմատ մի արա իրան։ Այսօր ավելի շատ տեսնում ենք, որ ցավալի, բայց քրիստոնեական աշխարհի մեջ ավելի տեսնում ենք, որ մարդիկ սպասում են, երբ պետք է այն պատիժը կրի, որ ինքը արդար դուրս գա, ասի, այդ տեսար իմ դեմ ինչի արեցիր։ Քան թե սկսեն բարեխոսել, Տեր, ինչ կլինի, չկործանես իրան, հարված չլինի իր համար։ Տեր, փրկի իրան, թող ոչ մի բան իր կյանքը չքանդի։ Խնդրում եմ, պահիր իրան, պաշտպանիր։ Սա բարեխոսի հոգին է։ Եվ տեսնում ենք Աբրահամը մի հրաշալի օրինակ էր բարեխոսության։ Տեր, մի կործանիր։ Եթե այսքան լինի կկործանես, չէ, այսքան լինի Տեր, այսքան եւ ամեն անգամ իր անձը խոնարհեցնում, փոշի էր համարում։ Մենք երբեմն մեր անձը բարձր ենք համարում, Տեր, թող մի հատ հարված լինի իրան, որ իմանան, որ ես ով եմ։ Իմանան իմ դեմ խաղ չկա, դու իմ Տերն ես, իմ Աստվածն ես։ Սիրելիներ, հավատացեք, ինչքան Տերը քո Տերն ու Աստվածն է, այնքան էլ քո եղբոր Տեր ու Աստվածն է։ Եվ կարիք չկա, որ մենք մեր պատիվների համար ինչ որ բաներ փաստելու համար Աստծուն դատաստան կանչենք որևէ մեկի վրա։ Կյանքը արդեն սխալի համար իրան դաս կսովորացնի։ Միգուցե մեզ դաս սովորացնի, հիմա իրանից չլինի, որ ինքը միշտ սխալ է, մենք ճիշտ ենք։ Բոլորիս հնձածը այնա ինչ որ մենք ցանում ենք սիրելիներ։ Սրա համար կարևոր է, որ Աստծո ծառան, Աստծո մարդը զգուշությամբ եւ բարեխոսության հոգիով լցված լինի։ Արդյոք դու բարեխոսում ես քո եկեղեցու համար։ Արդյոք բարեխոսում ես քո ընտանիքի անդամների համար։ Արդյոք բարեխոսում ես քո հոգևոր կյանքի ծառայության ընկերների շրջանիդ համար, որտեղ որ Աստված քեզ տվել է։ Արդյոք բարեխոսում ես չափաշխարած մարդկանց համար։ Արդյոք քո սիրտը պատրաստ է ցավ քաշել կորսվողի համար։ Արդյոք դու պատրաստ ես քո շահը վնաս համարես, որ դիմացինի համար շահ լինի։ Պողոս առաքյալն ասում էր. ամեն բան աղբ եմ համարում։ Ամեն բան ինչ որ հասել է իրան, ասում է ամեն ինչ, կյանք, բա ամեն ինչ աղբ եմ համարում։ Միայն հասնեմ Քրիստոսի գերազանց գիտությանը եւ նրա մեջ կարողանամ ապրեմ։ Գիտեք, սա շատ կարեւոր բան է, սիրելիներ։ Լինել բարեխոս, սա Տեր Հիսուսի հոգին է։ Չէ՞ որ Հիսուսն էլ բարեխոս է։ Մենք սրա մասին անցել ենք, որ 4 բարեխոսների մասին Աստվածաշունչը սովորացնում մեզ։ Առաջինը գրված է, որ Հիսուսը Հոր Աստծո աջ կողմը նստած բարեխոսում է մեզ համար։ Հիսուսի արյունը բարեխոսում է մեզ համար։ Սուրբ Հոգին բարեխոս է լինում անբարբար հառաչանքներով եւ մենք էլ իրարու համար բարեխոսներ ենք լինում։
Ուրեմն այս 4 բարեխոսներով Աստված սյուներ է դարձնում հոգևոր կյանքը, սիրելիներ։ Սա կարևոր է, որ մենք իմանանք։ Աստված չդադարեց պատասխանել Աբրահամի աղոթքին, քանի դեռ մինչդեռ Աբրահամը չդադարեց աղոթել։ Սիրելիներ, շարունակական այս վերաբերմունքի մեջ կարող ենք գնալ առաջ եւ աղոթել Տեր, այս հարցի համար, այս խնդրի համար խնդրում ենք, որ դու օգնես եւ մեզ առաջնորդես։ Ուրեմն, մոտենալով ավարտին, սիրելիներ, ուզում եմ այս խոսքը տեսնենք, որ ինչպիսի կարևորություն ունի։ Ասում է, ես որոնեցի, փնտրեցի, Աստված ման է գալիս բարեխոսների, այդ խրամատի մեջ կանգնելը հսկողության խորհրդանիշն է, որ հսկի, որ որևէ մեկը թշնամին չկարողանա մոտենա իր սահմաններին։ Բարեխոսները կանգնում են սահմանի եւ այդ խրամատի մեջ եւ հսկում են, որ թշնամին սատանան չմոտենա։ Այսօր հեշտ է փնովել եկեղեցիները, ինչ ասեմ, հովիվներին, ծաղրել ինչ-որ մարդկանց, վերջը որոշակի մշակույթ, ինչ-որ բաներ, ամեն ինչը շատ հեշտ է այսպես վերջը ոտի տակ տալ։ Բայց ուզում եմ մի բան ասենք։ Արդյոք Քրիստոսի հոգին է դա, թե չէ։ Դժվար է այսօր կանգնել ասել Տեր, այս եկեղեցին 1000 հոգեր մնացել է 50 հոգի Տեր, խնդրում եմ ողորմի չլինի պատիվդ գնա Տեր, վերջապես փորձենք համոզել Տիրոջը, բարի խոսել։ Թե որոշները կարող են, հա, տեսար, այն որ Աստծուց չէր քանդվավ։ Ինչ ուրախ ես, որ եկեղեցիա քանդվում։ Ուրախ ես, որ մարդիկ տկարանում են, ուրախ ես հովիվները մեղքի մեջ են ընկնում, ուրախ ես ծառաները քո հանդեպ մի բան էին ասել, հանդիմանել էին կամ ինչ-որ մի խրատ էին ասել քեզ, ուրախ ես, որ դու տեսնում ես իրանք վտանգի մեջ են ընկնում։ Որոշների սիրտը շատ ուրախանում է, բայց եկեք անկեղծ լինենք։ Հիսուսի սիրտը չի ուրախանում, անգամ ամբարիշտի կորուստի համար։ Եվ եթե մենք Քրիստոսի հոգիով ենք առաջնորդվում, մեզ համար կարևոր է, որ բարեխոսենք, սիրելիներ։ Շարունակիր, սիրելի եղբայրս, քույրս, չգիտեմ հիմա ովքեր են մեզ նայում, որ եկեղեցում ես, որ երկրում ես, որ ազգի մեջ ես, որտեղ էլ որ կաս, քո տրված սահմանի համար բարեխոսի։ Քո եկեղեցուդ, քո ընտանիքիդ, քո կողակցիդ, զավակներիդ, աշխատանքիդ, այդ միջավայրի ամեն ինչ որ քո շրջապատում կա, քո եկեղեցուդ առաջնորդների, քո ժողովրդի ամեն բանի համար եկեք աղոթենք եւ բարեխոսենք։ Աբրահամը բարեխոսում էր, եւ եթե մի քիչ էլ շարունակեր, չգիտեմ ինչ տեղի կունենար, միգուցե Աստված ասեր, օքեյ, լավ, արի ես այս քանիսին հանեմ, մնացածը ուրիշ բան կարող է լինել, կարող ասել, լավ, դու ինձ ոնց որ ասած իմ բարկությունը անցկացրեցիր։ Ուրեմն, ամբողջացնեմ եւ վերջացնեմ, սիրելիներս։ Եզեկիել ասում է, որ ման եկա, չգտա։ Եկեք փոխվի մեր, նենց ապրենք, որ փոխվի մեր վերաբերմունքը, թող Տերը ման գա եւ մեզ գտնի։ Թող Տերը մեզ գտնի, որ մենք պատրաստ ենք բարեխոսության, Աստծո ընկերը լինելու, Սուրբ Հոգու հետ ընկերակցելու, Հիսուսի հետ եղբայր լինելու, որ Տերը իր մտածումները կիսի մեզ հետ։ Որոշներ ասում են, ինչի Աստված չի խոսում իմ հետ, որտեղ մի քանի անգամ խոսելա, չես կարողացել միգուցե ճիշտ պահես քեզ։ Բաներ ասել քո համար, գնացել ես այդ բաները տարել ես ուրիշների համար, չես պահել քեզ։ Աստված ուրիշների համար է բան ասել, վերցե պահել ես քեզ։ Ուրեմն մենք կարիք ունենք, սիրելիներս, որ մեր կյանքի, մեր փուրերի մեջ Աստծո հետ այնպես մտերմություն, այնց ընկերական։ Սա չի նշանակում, որ մենք արդեն լրջությունը կորցնում ենք։ Դե Հիսուսը մեր աղբերն է, թևս գցեմ իր ուսը նստած ենք, խնդրում եմ այդպիսի վերաբերմունքը լուրջ մի ընդունեք։ Ուրեմն, վերջին նախադասությունը, որ ասում եմ, սիրելիներ, եւ սրանով կվերջացնեմ։ Ովքեր են քո հյուրերը։ Ովքեր են։ Եթե Աստծո ներկայությամբ են քո հյուրերը գալի, եթե մարդիկ են, որոնք որ քո կյանքի մեջ փոփոխություն կբերեն, եթե մարդիկ են, որ Աստծո ծրագիրը կբերեն, եթե Տիրոջ հրեշտակը կամ վերջապես ինչ որ աստվածային մարդիկ են, երբ որ գալիս են քո կյանքիդ մեջ, քո ընտանիքիդ մեջ, դու զգում ես, որ այս մարդիկ օրհնություն են, այդպիսի ընտանիքի հյուրերը մշտապես կօգնեն քեզ, որ դու ճիշտ հոգևոր կյանք ապրես։ Իսկ եթե դու սիրում ես ընդունել կարդ խաղացող, հարբեցող, չգիտեմ ինչ որ ես ինչ, կոֆեի բաժակ, չարախոս, բամբասող, նրանք քեզ անպայման կօգնեն, որ դու հավատքից հեռանաս։ Տերը թող պահի մեզ, որ մենք իսկապես կարողանանք ճշմարիտ հետևորդները լինենք Քրիստոսի։
Աբրահամի այս կյանքի этаպը սովորացրեց, որ Աստված ուզում է ընկերներ, Աստված ուզում է մտերիմներ, եղբայրներ, տղեր, աղջիկներ, որոնք որ գաղտնիք պահել գիտեն, որոնք որ կարող են Աստծո խոսքը թաքցնել իրանց մեջ, որոնք կարող են Տիրոջ հետ նստեն եւ սիրտ սրտից խոսեն, որ Աստված իր սիրտը բացի մեր առաջ։ Որոշներն ասում են, ինչա մարգարեությունը, սիրել, մարգարեությունը Աստծո սիրտը բացելն է։ Երբ որ Աստված իր սիրտը բացում է, իր մտադրությունը հայտնում է, որոշները մտածում են, այսպես է ասում Տերը, այստեղ մարգարեություն կա։ Ոչ, կարա այսպես է ասում Տերը ու ես սկսեմ ասել։ Իմ մտադրությունները, բայց երբ որ Տերն ասում, մեր կյանքը փոխվում է, մեր հավատքը զորանում է եւ մենք լրիվ ուրիշ մարդ ենք դառնում։ Ուրեմն սիրելներ, Տեր Հիսուսը հայտնության գրքի մեջ ինչ ասում, ահա ես կանգնած եմ դռան առաջ եւ թակում եմ, եթե մեկը բաց անի կմտնեմ նրան այնտեղ եւ նրա հետ ինչ կանեմ, ընթրիք կանեմ եւ նա էլ ինձ հետ։ Մի հյուր կա, որ ուզում է դառնա տան անդամ, ուզում է դառնա տան տեր։ Իհարկե տանտեր մենք իրան կարող ենք այդ իրավունքը տալ։ Եկեք Հիսուսին տանք տանտիրոջ իրավունք, հա մեր կյանքի մեջ։ Ասենք որ Տեր, իմ տանտերը դու ես։ Իմ դուռը բանալի իմ կողմի ես բանալի չունեմ, բանալին քո ձեռն է։ Եվ եթե որևէ բան դու ուզես իմ կյանքի մեջ փոխես, ես պատրաստ եմ։ Տերը պահի մեզ, Տերը օրհնի սիրելներ, ուղղակի շատ ցնցող է պատկերացնել, որ Աստված ուզում է գտնել մեկ մարդ եւ այդ մեկ մարդու միջոցով փոխել պատմության ընթացքը։ Աստված Աբրահամի հետ ընկերական խոսեց, Մովսեսի հետ գտավ, Մովսեսի հետ ընկերական խոսեց։ Սիրտ սրտի ասում է, այս մարդը մարդու պես ոնց են խոսում, այդպես եմ ես Մովսեսի հետ։ Եվ տեսնում ենք Հիսուս կերպարը երբ որ եկավ, արդեն ոչ թե մեզ, այսպես ասեմ, տարածություններից, ինչ որ հեռվից խոսեց, այլ հոր իր մեջ բնակված կամ մեկ լինելով խոսեց։ Սիրելներ, եկեք այդպիսի փոխհարաբերություն ունենանք Տիրոջ հետ եւ մեր կյանքի բոլոր իրավիճակների մեջ փորձենք մեր սիրտը Աստծո առաջ ուղիղ պահել եւ Տիրոջը տանք հնարավորություն, որ մեր կյանքի ղեկը կատարյալ վերցնի իր ձեռքերի մեջ, որտեղ երբ որ նայա նավապետը, մենք տեղ կհասնենք, երբ որ մենք ենք, միտեղ կհասնենք, բայց հարցը որտեղ։ Տերը օրհնի մեզ սիրելներ, թող Տերը պահի ձեզ, օրհնի, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, Աստված առատապես օրհնի մեր բոլորիս հոգևոր կյանքը, մեր եկեղեցին, ընտանիքները, ամեն բան ինչ որ կապված է մեզ հետ։ Սիրում եմ ձեզ, մնացեք օրհնված եւ այս նյութը թող լինի մեծ օրհնություն ապրելու Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Մենք կշարունակենք հաջորդը մյուս 5 շաբթի օրը ճիշտ ժամը 7-ին։ Աստված օրհնի ձեզ, մնաք խաղաղությամբ։